več, ker vse ostane došli to nešto pa ta živic. Imam drugo menalo, da bo me dalo varočan. Ja, bo me gde dalo varočan, ne? Ten lako me, nor tarif ne, maksaj in tarife, čak pa mi šli maksaj, ki ja vedu. Je, da filini, bo tu, ten lako me, gde dalo ne, gde dalo varočan, maksaj ne je. Jesem čišnasac, zangarelem, je, Հոսել եմ մհել Գրիգորյանի ուղղնական COVID ազիզոնի հետ եւ հարցրել եմ, որ դա այդպիսի բան եւ այն չափանիշները, որոնք իմ մոտ կան, որ ուղարկվել են էլեկտրոնային հասցեով Ռուսաստանից, որովհետեւ շատ ուրախություն պարգևեց, որ մինչեւ 1-ից 7 տարեկան մեքենաները ներդրելուց ես պարզապես չեմ կարողանում հասկանալ, որովհետև ես օգնականին ասեցի, որ սա հայտարարություն պիտի մի կառավարության կողմից, սա Հայաստանի համար է, թե ամբողջ եվրասիական տնտեսական ընդունում գտնվող երկրների համար։ Այդ դրույքաչափերը եւ ես վերջին իրավիճակը հասկանալով, որ մեր կառավարությունում հարցադրանք չկա, որ Ճապոնիայում եւ արդեն մոտակա ամիսներում Ամերիկայից արդեն կայքի ցանումը արգելում են ավտոտարածությունը մեքենաների, կան կայքեր, որոնք ասում են, դեռ ուրեմն տեղափոխումը շատ թանկ է լինելու, նախորդ 100% գումարը վճարել եւ մենք պատասխանատվություն չեն կրում, բայց եթե կա այսպիսի քննարկումներ Ռուսաստանի կառավարության հետ, այս դրույքաչափերը այնքան զարմանալի են, որ կարող են մտածել ձեզ, ինչու՞ մեր կառավարություն հայտարարություն չի անում, որ գոնե 1-ից 7 տարեկան մեքենաները լինելու են ըստ ծավալի խորանարդ ցանցիմետրը, ուրեմն մինչև 1800 խորանարդ ցանցիմետրը 0.36 եվրո, 1800-ից մինչև 3000 խորանարդ ցանցիմետրը 0.44 եվրո և 3000-ից բարձր 0.8 եվրո։ Սա այնպիսի տարիֆներ է, չափանիշները, որ ավելի դեժան է լինելու 20 թվականից հետո, քանի որ օրինակ եմ բերում, ասենք 13 թվականից մինչև 19 թվական Քեմրիները, ասենք Քեմրի, Էլանդրա, պատկերացրեք, ասենք Էլանդրա 1800 բազմապատկեր 0.36 եվրո, 7-8 եվրո, Քեմրի 2.5 Եվ 2500 բազմապատկում են 0.4, անում 1000 եվրո։ Բայց հիմա 15 թվականի Քեմբրիգ մոտ 4000 դոլար մաքսաձեռնությունը։ Եթե այսպիսի չափանիշներ կան, եթե ամբողջ աշխարհում մեզ արգելում են խաղաղություն իրականացնել, փակում են ճանապարհը կամ թանկացնում են, սրա մասին ինչու՞ չի գործում կարող անել։ Ես ասենք Ազիզյան հովիտի թունելով եմ ստացել, որոնք դա է ձեզ ցույց տա, ասենք թարգմանված, որ ասենք հասկացած չլինի, անգամ հայերեն է թարգմանված, մինչև 7 տարեկան մեքենաների, ուրեմն դրույքաչափերը։ Ես չսպասելով մեր արձագանքին կառավարության և չգիտեմ ես մեղվի գունն եմ փորփրում, ինչ եմ անում, պարզապես որոշեցի երկրորդ անգամ դիմել Ռուսաստանի Դաշնության նախագահին և արդեն մեր ավտոներկողների մեջ քննարկելով այս հիանալի տարբերակը 20 թվականից հետո, պարզապես ես որոշ բացատրություն եմ տվել Ռուսաստանի նախագահին, որ Վրաստանում մեգա գործարան են կառուցում էլեկտրոմոբիլների, Տեսլաների մեծ գործարան, Նախիջևանում չգիտեմ, թուրքական թե չինական ընկերությունը նորից սեդան այդպես մակրիշի ու մեքենաներ են արտադրում և Կիրովապատում էր արդեն ավտոբուսի գործարան են կառուցում։ Ես չգիտեմ ինչու է Հայաստան այսքան հետ ընկել, բայց Ռուսաստանի Դաշնության նախագահից պարզապես խնդրել եմ քայլ անի մեր Հայաստանի հանդեպ և 7 տարի երկարաձգի մինչև 10 կամ գոնե 15 տարեկան, որպեսզի մենք
Ղազախստանի եւ Ռուսաստանի բնակիչների քաղաքացիներին, ովքեր մեր մոտ հիմա հարկեր են անում, եւ ընտանիքով մեկնում են Հայաստան մեքենա գնելու համար, զարգանում է ቱրիզմը, գոնե թող մեր Հայաստանը դիտարկեն որպես կղզի, տնտեսական կղզի, ոնց որ Կուբա։ Եվ չունենալով սահման Ռուսաստանի հետ, ինչու մի տնտեսական գոտի համարեք եւ հասկանում որ հայերի համար այդ փակ իսա բլոկադա կարգավիճակը պետք է օգնեն։ Եվ թող այնպես լինի, որ Հայաստանի համար այս չափանիշները լինեն մինչև 15 տարեկան։ Ոչինչ, թող գա Հայաստանը հերոյ է գտնվում, երավասական սահման չունենք մենք, բայց չգիտես ինչու Ադրբեջանը, Վրաստանը չունենալով, այսինքն չմտնելով Եվրասիական տնտեսական մեջ, շատ զարգանում են, գործարաններ են բախվում։ Իսկ մենք մտնելով մտնում ենք ավելի ծովատը, ինչի՞ մի Հայաստանի համար քայլը է։ Շատ ուրախալի լուր ա սա, բայց ես 11-ին սեպտեմբերին նոր հաստատեցին քաղաքապետարանում դեսպանատան դիմաց, նամակեմ ուղղել նաև դեսպանին, որ հանդիպենք, եւ ես ուզում եմ այդ օրը ուղերձով նաև դիմեմ Ռուսաստանի դաշնության նախագահին։ Հիմա չգիտեմ, արևմտյան երկրներում հայօրենքով են մտնելու, մենք գոնե ուղերձով դիմենք, գոնե 7-15 տարեկան լինի, եթե այդ